Նրան տապանում հյուրընկալել եմ հիմնադիր զավակներ նախաձեռնության համահեղինակ, հանրային գործիչ, բժիշկ Հայկ Մանասյանին։ Պարոն Մանասյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Արդեն դժվար եմ ձեզ բժիշկ ներկայացնում եւ անվանում։ Մեր նախորդ հարցազրույցում հանրությանն առաջարկում էիք հարց տալ ինքն իրեն, ըստ այդմ նաեւ ընտրել։ Մենք ուզում ենք ինքնագլուխ ապրել, թե սրա նրա թևի կամ հովանու տակ տեր ման գանք մի խոսքով։ Այս համատեքստում իշխանության ներկայացուցիչները, իշխանության քաղաքականության հետ համաձայնողները ասում են՝ մենք այս պահին առավել քան երբևէ ինքնիշխան ենք, որովհետև մենք առանց միջնորդի, առանց Ռուսաստանի առևտուր ենք իրականացնում Ադրբեջանի հետ, բանակցում ենք ուղիղ Թուրքիայի հետ, ԱՄՆ-ի հետ TRIP ծրագիրն ենք իրականացնում, ծրագիր, որի շրջանակներում արդեն հստակ է՝ Հայաստանը կունենա 26% բաժնեմաս եւ այդ բաժնեմասերը ավելացնելու հեռանկար կունենա որոշակի ժամանակ հետո։ Հիմա հանրությունն էլ, ինչպես տեսնում ենք, կամ չգիտեմ, իմ դիտարկման հետ կհամաձայնեք թե չէ, ընկալում է այս խոսույթը, այս նարատիվները, այս իրավիճակը, որովհետև եթե այդպես չլիներ, մենք կտեսնեինք բոյկոտ ադրբեջանական բենզինի, օրինակ, պարգևավճարների հետ կապված աղմուկ աղաղակ եւ այսպես երկար կարելի է շարունակել։ Դուք ինչ տպավորություն ունեք մեր հանրային, քանի որ շատ է կարևորում հանրային դիրքորոշումը։ Էլիզա ջան, ամեն արտահայտությունը ձեր հարցի մի առանձին ենթահարց է, որի շուրջ կարելի է Խոսենք, մենք չունենք ժամանակի որի շուրջ կարելի է ծավալվել, ամեն արտահայտությունը, ինչ որ դուք արեցիք։ Հանրությունը բազմաշերտ, բազմազան, տարբեր շահերից, տարբեր շահերով ներկայացված, դա մի ամբողջություն է։ Միատարրություն չի, որ ասենք, այ բոլորը սենց են մտածում կամ մեկ այլ կերպ են մտածում։ Մեծ խնդիրը ոչ թե ժողովուրդը գոհ է, թե դժգոհ է, կամ համաձայն է, թե անհամաձայն է։ Մեծ խնդիրը այն է, ժողովուրդը որքանով է քաղաքացի իրան զգում, որքանով է քաղաքական։ Մեր մոտ այդպիսի տպավորություն կա, որ դու ժամանակի ընթացքում հարյուրամյակներ շարունակ մեր ժողովուրդը եղել է այլ տերությունների գերիշխանության տակ։ Այդպես է եղել։ Եվ քաղաքականությունը որոշվել է այնտեղ, ինչ որ կենտրոնում։ Մեր ժողովուրդը սովոր չի, որ ինքը պիտի իր քաղաքականությունը որոշի։ Օրինակ, շվեյցարացուն դու չես կարող նույնիսկ համոզել, որ արի մտի Եվրամիություն, թեև Եվրոպայի սրտում է գտնվում։ Թեև մեծ խնդիրներ է ունենում Եվրամիությանը չանդամակցելով, չգիտեմ, մի քանի տասնյակ պայմանագրեր են կապել Եվրամիության հետ համագործակցության համար, այնինչ մի հատ Եվրամիության կազմ մտնելով կարային այդ հարցը լուծեին։ Բայց ինչի է դժվար, որովհետև այդ մարդիկ ասում են՝ մենք ունենք ինքնակառավարման, մեր երկիրը կառավարելու որոշակի ավանդույթ։ Օրինակ, մենք ունենք տեղական հանրաքվեներ, տեղական։ Մենք ունենք, չգիտեմ, այսպիսի կառուցվածք։ Մեր դատարանը վերջնականն է մեր որպես որոշում կայացնող, արդարադատություն իրականացնող։ Իրանք ասում են, մեր դատարանը վերջնական է, նայ, չի կարա դրսից մեկը մեր մոտ ճիշտ ու սխալ որոշի։ Մեր ճիշտ ու սխալը որոշում է մեր դատարանը։ Այսինքն մարդիկ իրանց քաղաքացի են զգում, իրանց քաղաքականությանը տեր են զգում։ Սա մի մշակույթ է, մի մշակույթ է եւ մեկ այլ մշակույթ։ Տեսեք, ես չեմ կապում սա ինտելեկտի հետ, ցանկության հետ, կամքի հետ, հասունության կամ տհասության հետ, թեև կարելի է առանձին սրանց հետ էլ որոշակի կապեր գտնել, բայց մեծ հարցը՝ ինչ մշակույթով է քո ժողովուրդը ապրում եւ ինքը ինչքանով է պետական, սեփական պետության սովոր։ Մեր ժողովուրդը սովոր չի սեփական պետության։ Լավ-լավ բառերով ասում ենք մենք, կամ ազգայնականության որոշակի աստիճան ենք հասկանում սեփական պետություն կամ ազգային պետություն ունենալը, բայց պետությունը դա նաև մշակույթ է։ Կոպիտ ասած, պատկերացրեք, փաստ եմ ասում, ես ոչ թե օրինակ եմ բերում, անալոգիա է սա, անալոգիա չի։ Պատկերացրեք, մենք բոլորս կամ յուրաքանչյուրը մեզանից մի քաղաքական կազմակերպության անդամ է։ Հիմա, օրինակ, դուք կուսակցական չեք, ենթադրենք։ Ես շուտով ամենայն հավանականությամբ հանդես կգամ որպես կուսակցական։ Կամ մեր կուսակցությունով կգնանք, որտեղ ես անկուսակցական եմ, օրինակ, կամ ես կլինեմ հենց կուսակցական։ Բայց տես, մարդիկ ասում են, չէ, ես կուսակցական չեմ, ես քաղաքականության հետ ես գործ չունեմ, ենթադրենք։ Բայց ժողովուրդ, լինել քաղաքացի, դա արդեն նշանակում է քաղաքական սուբյեկտի, պետության, դա քաղաքական կազմակերպություն է, քաղաքական միավորի տեսակ է։ դու անդամն ես այդ քաղաքական միավորի։ Ոնց կարաս դու այդ քաղաքական միավորի անդամը լինես ու դու չլինես քաղաքական։ Դա նույնն է, որ դու լինես կուսակցական ու չլինես քաղաքական, հասկանում ես։ Այ մեր ժողովուրդը, մեր մշակույթը չի սիրում, ընդունված չի։ Ինչու՞, որովհետև ասացի, դարերի փորձը այլ մշակույթ է ձևավորել, ապա քաղաքական, երբեմն հակաքաղաքական մշակույթ է ձևավորել մեր ժողովրդի շրջանում։ Սա բերում է նրան, որ դու արդեն չես կարա ասես, ինքը կողմ է, դեմ է, որ սուս նստած է։ Ինքը կարա 100%-ով դեմ լինի, բայց սուս նստի, ոչինչ չանի։ Բա դա ինչպես անվանենք ուրեմն։ Ապա քաղաքական վիճակ, հակաքաղաքական վիճակ։ Ժողովուրդը քաղաքական չի, այսինքն ժողովուրդը մեծ մասը, զգալի մասը կապ չունի էլի ասում, ինքը փորձառու է, բան իմաց է, հասկացող է, կրթված է, անկիրթ է, հարուստ, աղքատ, ոչինչ կապ չունի։ Մեծամասնությունը քաղաքական չի, չի պատկերացնում, որ ինքը գտնվում է քաղաքական միավորի մեջ որպես մեկ ներկայացուցիչ։ Հայաստանի Հանրապետությունը այդ քաղաքական միավորն է, ՀՀ քաղաքացին էլ ներկայացուցիչն է։ Անչափահասները կարան, որոնք ընտրելու իրավունք չունեն, այսինքն քաղաքական իրավունքներ չունեն։ Անչափահասները, օրինակ, ունեն բազմաթիվ իրավունքներ, ինչպես չափահասները, բայց չունեն ընտրելու քաղաքական իրավունք կամ թեկնածություն ներկայացնելու քաղաքական իրավունք։ Մերոնք քաղաքական իրավունք ունենալը որպես ձեռքբերում, որպես նաև պատասխանատվություն, մերոնք դա չեն պատկերացնում։ Պատասխանատվություն ինչ առումով նկատի ունեմ, որ եթե դու քաղաքական միավորի անդամ ես, դու պիտի այդ միավորի կառավարմանը մասնակցես։ Առնվազն քաղաքական ակտիվությամբ, առնվազն քվեարկելով։ Պիտի մասնակցես, չես կարա չմասնակցես։ Դա ոնց որ ազգային ժողովի պատգամավորներ ասեն, լավ, մենք հավես չունենք, այս տարի մենք քվեարկություն չենք անելու։ Ոչ նշանակում է լինելու, ոչ օրենքներ են ընդունվելու, ոչ, չգիտեմ, օրենսդրական նախաձեռնություններ ու փոփոխություններ։ Ոնց կնայի ժողովուրդը, որ ազգային ժողովի պատգամավորները կամ նրանց մի 60%-ը կամ 50% ուղղակի ասեն, մենք այտենց իրավունք ունենք քվեարկելու, իրավունք ունենք, բայց չենք ուզում քվեարկենք։ Դրան մոտ բան է ժողովրդի քաղաքական պասիվությունը, որ ասում է, դե ես հավես չունեմ, ես չեմ հավատում։ Ես չեմ հավատում։ Բա դու ստե ով ես, ընկեր, դու ստե ինչ ես անում։ Բնակիչ։ Հյուր, բնակիչ, նա տեր չի։ Նա տեր չի, սա իրանը չի։ Ինչպես եք աշխատելու այդ մարդկանց հետ։ Այ, էսի հենց հիմա այս աշխատանք էր, որ ես արեցի։ Ես հասկանում եմ, այո, այս աշխատանքը պետք է այնքան անենք, այս աշխատանքը պետք է այնքան անենք, մինչև արդյունքի հասնենք։ Հիմա տեսեք ոնց է, մինչ այսօր այսպես հրապարակախոսական եմ հանդես եկել, առաջիկա մի քանի օրերի կամ շաբաթների ընթացքում արդեն զուտ քաղաքական հանդես կգանք առաջարկելով մեր պետական նախագիծը որպես ուղեցույց, այ ինչ պետք է անենք, կոնկրետ ինչ քայլեր կա անելու, որպեսզի Ա կետից ժողովրդի մասնակցայնությունն ու շահագրգռվածությունը Ա կետից հասցնենք Բ կետի կամ մի մակարդակից հասցնենք մեկ այլ մակարդակի։ Դրա համար որոշակի ուղեցույց ենք պատրաստում, մեծ հաշվով արդեն պատրաստ է։ Այդ ուղեցույցով պետք է աշխատենք ու այդ ուղեցույցը ոչ միայն մեզ համար է, այլ ընդհանրապես ցանկացած մեկի համար, ով ուզում է հասկանա, կոպիտ ասեմ, պետությունը ինչի հետ են ուտում։ Էդի պետք է մենք հասկանանք ու սկսենք աշխատել։ Ու դա մի օրվա գործ չի։ Խնդիրն է նաև քաղաքացիներին տանել ընտրատեղամաս։ Գլխավոր խնդիրը դա է, թե քաղաքացիները պիտի մասնակցեն երկրի կառավարմանը։ Դա միայն ընտրատեղամաս տանելը չի։ Եթե ամբողջ ազգը 5 տարին 2 անգամ քվեարկության մասնակցի, դա մեկը չի աշխատելու։ Ինչու՞, որովհետև նոր խոսեցինք մշակույթի մասին, չէ՞, որովհետև դա էլ մի առանձին մշակույթ է, քվեարկելը, ընտրություններին մասնակցելը, դա էլ մի հատ ուրիշ մշակույթ է։ Չես կարա 5 տարվա մեջ երկու ընտրություն մեր երկրում, մի ազգային ժողովի ընտրություն է տեղի ունենում եւ մի տեղական ինքնակառավարման մոտավորապես 5 տարին մի անգամ։ 5 տարվա մեջ երկու անգամ մարդկանց ընտրության հրավիրելով կամ տանելով, չգիտեմ ոնց ուզում եք անվանեք, դու չես կարող ունենալ այսպես կոչված դեմոկրատական մշակույթ, ակտիվ քաղաքացիներ, ակտիվ քաղաքացիություն դու չես կարող ունենաս։ Մոտավորապես զուգահեռներ տանելու համար ինձ համար միշտ օրինակ է Միացյալ Նահանգները, ոչ թե այս Միացյալ Նահանգները, որ ունենք, չէ, շատ բան չի փոխվել, այլ 3 միլիոնանոց Միացյալ Նահանգները, որ եղել է սրանից 250 տարի առաջ։ 3-5 միլիոնանոց երկիր է եղել։ 3-5 միլիոնանոց երկիրը, տեսեք ինչ արդյունք է գրանցել ժամանակի ընթացքում։ Իհարկե դրան համար տարբեր գործոններ են կան, նպաստող եւ խանգարող։ Բայց հիմա կոնկրետ ինչ են անում, ասենք կարող է 4 տարվա մեջ, 4 տարվա մեջ երևի մի 10 քանի ընտրության մասնակցեն։ 4 տարվա մեջ։ Մենակ տեղական ինքնակառավարման մեջ մի հատ կմասնակցեն ավագանի ընտրելուց, մի հատ կմասնակցեն քաղաքապետ ընտրելուց կամ համայնքապետ ընտրելուց, մի հատ կմասնակցեն շերիֆ ընտրելուց, որը արտաքաղաքային ոստիկանությունն է, շրջանային ոստիկանություն, որ քաղաքից դուրս է սպասարկում։ Մի հատ կմասնակցեն դատախազ ընտրելուց տեղական մակարդակում։ Մի հատ կմասնակցեն դատավոր ընտրելուց, չնայած կարող է 10 տարին մեկ լինի այդ դատավորի ընտրությունը։ Այսինքն նայեք, այս մենակ տեղական ինքնակառավարման մակարդակում ինչքան ընտրություն է։ Սա մշակույթ է ձևավորում մարդկանց մոտ լինել քաղաքականապես ակտիվ։ Ոչ, այսինքն ոչ թե նրանց մոտ, չգիտեմ, 100% մասնակցություն է, դրա մասին չի։ Այն 50%-ը, որ մասնակցում է ընտրության, նա գիտի, որ ինքը երկիր է կերտում, իշխանություն է թելադրում, իշխանություն է որոշում։ Նրա դուռը գնում են բոլորը, բոլորը։ Օրինակ, ես ասեցի, չէ, համայնքապետ են ընտրում։ Այդ համայնքապետն էլ իր հերթին առաջարկում է, օրինակ, ոստիկանապետի, քաղաքային ոստիկանապետի թեկնածուին։ Այսինքն նույնիսկ ոստիկանապետը այսպես դողդող է, որ հանկարծ լավ աշխատի։ Լավ աշխատի, որովհետև 4 տարի հետո կարող է քաղաքապետին փոխեն, ինքն էլ փոխվի։ Քաղաքապետն էլ, այսինքն հիմա ոնց է մեր ժողովուրդը, օրինակ, դժգոհում են, ասում է, ոստիկանությունը լավ չի աշխատում, ենթադրենք գողությունը արվել, մարդը գնացել է բոլոր ճանապարհային կամ տարածքի կամերաներից հանել է, տարել է ոստիկանություն, ասում է, ոստիկանություն ջան, էս քո գործն է, էլի, էս կամերաների նյութը հանես, ես ինքս էս նյութը հանել եմ, դուք էլի չեք աշխատում, ասում է, դե ծանրաբեռնված ենք, էս ենք, էն։ Միացյալ Նահանգներում եթե տես բան լիներ, քաղաքապետը կկանչեր համայնքապետը, ոստիկանապետին, կասեր, ընկեր, էս կարող գլխիս սարքում ես, որոշել եք 4 տարի հետո չընտրվեք, հա, տենց եք, հաստատ որոշել եք, այսպես ասած, պաստավկա անեք, էս ինչ եք անում։ Չէ լինի, գործը շատ է, էս է, այն է, այն է, ապրեք, գործը շատ է, բայց գործը պիտի արվի։ Նահանգային կամ մարզային մակարդակ, շրջանային մակարդակ, էլի մի էս չափ ընտրություններ, եւ մի էսքան ընտրություններ էլ, նու էսքան չէ իհարկե, ավելի քիչ, հանրապետական մակարդակում, այսինքն ֆեդերալ մակարդակում, համապետական մակարդակում։ Այսքան ընտրության մասնակցող, սա մի դրվագ է, ընդամենը ես ցույց եմ տալիս, մի էպիզոդ, մի պարամետր, որին համապատասխան ոնց են անում, որ երկրի քաղաքացին իրեն զգում է իրավատեր։ Ոնց է համակարգ զգում։ Պետք է փոխվի, պարոն Այո, Հովհաննեսյան։ Հիմա եթե 100% էլ հայությունը կամ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, ժողովուրդը 100%-ով էլ մասնակցեն ընտրությունների, բայց 5 տարվա մեջ երկու անգամ, դրանից բան չի փոխվելու։ Պարլամենտը այսօր եկել է, ինքը ներկայացնում է իր մարդուն։ Այսինքն ժողովուրդը որ գնում է ընտրելու, հո պարլամենտ չի ընտրում։ Վարչապետի թեկնածուին է ընտրում, նա էլ իր հետ իր կուսակցությանը տանում է պարլամենտ։ Այսինքն այդ առանձին խոսակցություն է, այդ տենց ոնց, էլ պարլամենտին չի եք պահում, եթե պիտի իր թելադրածով այնտեղ, այսինքն եթե դրանք պիտի նույն բանը լինեն։ Ինչի եք էլ պարլամենտ պահում։ Ես ճիշտ եմ հասկանում, հիմնադիր զավակները եւս պայքարելու է համակարգային փոփոխությունների դեմ ավելի շատ։ Այո, հիմնադիրը, հենց հիմնադրի իմաստը դա, որ մենք պետքա նոր հասարակարգ եւ նոր պետական կարգ հիմնադրենք։ Մենք ուրիշ ձև չունենք, չի լինելու։ Այսօր Facebook-ում գրել եմ, ընդունեք որպես կարգախոս, հա, որպես նախընտրական կարգախոս ընդունեք։ Հեշտ չի լինելու։ Բոլոր նրանք, ովքեր ման են գալի հեշտ ճանապարհներ, նրանք տանում են դեպի փակ ուղի։ Դուք մի օր շուտ կամ մի օր ուշ կհասկանաք, որ գնում ենք դեպի փակ ուղի, բայց դուք անպայման դա կհասկանաք։ Հեշտ չի լինելու, հեշտ ճանապարհ չկա։ Չգիտեմ, խոստումներով, լավ ապագա խոստում, լավ է լինելու։ Մի քանի խոսքեր կան, որոնք էլի կարգախոսներ են ժողովրդական, որոնք մեր տունը քանդում են։ Օրինակ, լավ է լինելու։ Ինչիդ վրա է լավ լինելու, մի հարցնող լինի։ Ինչիդ վրա է լավ լինելու։ Դու ինչ ես արել, որ լավ է լինելու։ Կամ դու ես մենակով քեզ ճղում ես։ Բա եթե մյուսները դրան չեն մասնակցում, Պետությունը դա համախմբում եւ համակարգում է։ 3 միլիոն մարդ ընդհանուր ինքնության հիման վրա որոշակի տարածքում համախմբվում են։ Է լավ, 3 միլիոն համախմբումը, դա կարա ինչ-որ բան անի, դա ոչ մի բան լուրջ չի կարա անի։ Դրա համար պետք է, որպեսզի 3 միլիոնը ոչ միայն համախմբվեն ազգային ինքնության կամ կոլեկտիվ ինքնության հիման վրա, կամ քաղաքացիության հիման վրա, այլև այդ համախմբումը պետք է որոշակի կառուցվածք ստանա, կազմակերպվի որոշակի ձևով։ Այնտեղ պիտի մեծ ու փոքր տարբերվի իրարից։ Մեծին մեծ պատասխանատվությամբ, փոքրին փոքր պատասխանատվությամբ։ Մենք ինչ ենք մտածում։ Մենք փրկիչներ ենք ման գալի։ Ասում ենք մեկը կգա ու այդ մեկը մեր հարցերը կլուծի։ Իա։ Հա, գալու է քո երեխու տակը փոխի, գալու է քո ամանները լվանա, գալու է ճաշ եփի քո համար։ Բայց եթե դրանք չի անելու, ինչա քեզ թվում, որ այդ մնացածն էլ է անելու։ Ինչա քեզ թվում, որ քո պատժեզի դեմը նա է գալու մաքրի։ Ինչա քեզ թվում, որ քո թաղի փողոցները նա պիտի գա ասֆալտապատի։ Ինչի օրինակ դուք թաղեցիներով չեք էդի անում։ Կասեն հետևյալը, որովհետև մենք հարկեր ենք մուծում։ Իսկ ինչի՞ եք այդ հարկը տենց ամբողջությամբ ուղարկում դեպի պետական Միայն հարկերը գանձարան։ չէ, կասեն մենք ընտրել ենք, թող իրենք էլ անեն։ Դուք ինչ եք ընտրել, համբալ եք ընտրել ձեր համար, դրա համար էլ տենց համբալ են, էլի։ Բայց թամբալ համբալ են։ Դրա համար էլ տենց թամբալ համբալներ են, ոնց որ դուք եք թամբալ մինիստր, նրանք էլ թամբալ համբալներ են։ Իբր թե ընտրել եք, որ պիտի գան ձեր համար։ Ոչ։ Յուրաքանչյուրը պետության մեջ անելիք ունի։ Յուրաքանչյուրը։ Այդպես մեկը չկա, որ ընդ անելիք չունի։ Որ լավ վերցնես, որ ընտանիքներն են, օրինակ, ընտանիք ա, թե բիզնես ա, որ տեսնես ամեն մեկը իր անելիքն ունի, այ մարդ, ընդ չեն գնում կոֆե խմելու համար։ Ամենակոֆե խմելու տեղը, չնայած ես կողմ եմ սուրճ խմելուն, գործից առաջ, ընթացքում, սրա մասին չի խոսքը։ Եթե մարդիկ գնում են ժամավաճառությամբ զբաղվելու, դա հիմնական պետական ապարատն է, որը վախենում է կրճատի։ Բա կրճատի այդ մարդկանց ինչ գործով ապահովի։ Վերադառնալով ձեր հարցին, քաղաքագիտության մեջ գոյություն ունի ձախողված պետություն, fail state հասկացություն։ Ձախողված պետությունը այն պետությունն է, որ հիմնական իր անելիքները չի կարողանում իրականացնել։ Օրինակ, անվտանգության հարցը չի կարա լուծել։ Ես չգիտեմ, ինչքան է մեր ժողովուրդը կամ մեր իշխանությունը ինքնիշխան համարում Հայաստանի Հանրապետությանը, միգուցե Ռուսաստանից որոշակի ինքնիշխանություն է ձեռք բերել, ինչի հետ ես չեմ կարող չհամաձայնել։ Ինձ տենց է թվում, լավ, կարող եք դուք չհամաձայնվել սրա հետ։ Ռուսաստանից շատ ավելի խորը կախվածության մեջ ընկնելով Ադրբեջանի հետ առաջի հերթին եւ Թուրքիայի հետ։ Թուրքիայից եւ Ադրբեջանից շատ ավելի խորը կախվածության մեջ ընկնելով։ Եվ հիմա նոր կախվածություն է ձևավորվում արդեն Միացյալ Նահանգներից եւ Եվրամիությունից։ Թե դա ինչեր է մեզ, ինչ հնարավորություններ է մեզ տալի եւ ինչ ռիսկեր է պարունակում, սա առանձին շատ մեծ խոսակցության թեմա է, մի քանի ժամանոց թեմա է։ Ես հիմա ասենց հպանցիկ չեմ ուզում ասեմ, նամանավանդ իմ դաշտում եղած կամ մրցակիցների կամ գործընկերներ, չգիտեմ որքանով է կարելի ասել, գործընկեր ոչ թե նկատի ունեմ բժիշկ, այլ քաղաքականության մեջ եղած մարդիկ։ Առաջիկայում հնարավոր է մի 1-2 ամսվա ընթացքում բանավեճեր լինեն, քննարկումներ լինեն։ Հիմա ես չեմ ուզում ամբողջությամբ բացել այն սնանկությունը քաղաքական մտքի, որ ամեն օր կարելի է լսել եթերում։ Կան եւ մեծ հնարավորություններ, եւ լրջագույն ռիսկեր։ Հնարավորությունները դա հենց այնպես չեն տրվում, դու պիտի դրանցից քաղես, էլի ակտիվ գործողություն է պահանջում։ Հնարավորություններից օգտվելու համար չեն ծամելու բերեն դնեն բերանը ասեն։ Դե ասում են, Այլ կուլտուր։ աշխատանքի արդյունք է, որ մենք ունենք արդեն կոնկրետացում, կոնկրետ թրիփի ուղղությամբ ունենք բաժնեմասերի հստակ բաժանում եւ սա կայուն հեռանկարում մեզ կօգնի զարգանալ, ամրացնել Տեսեք, ես պետականությունը։ նոր ինչ էի բացատրում։ Չի լինելու առանց ներքին վերափոխումների, ներքին։ Թումանյանն ասում է ներսից ենք փտած։ Ժողովուրդ ջան, թրիպով կլինի, առանց թրիպ կլինի, ներսից ենք փտած։ Այդ հարցը մենք պետքա լուծենք։ Մենք նախ եթե պիտի դիագնոզենք, որ կա այդպիսի հարց, երկրորդ այդ հարցը պիտի լուծենք։ Այ որ այդ հարցը լուծենք, այդ կայացած, համակարգված այդ ժողովրդով, թեկուզ 3 միլիոն, կարող ենք լուրջ հնարավորություններից օգտվել, որոնք մեր առաջ բացվում են։ Իսկ հիմա ինչ վերաբերում է թրիփին, եկեք ես ձեզ մի այսպես մտավարժանք առաջարկեմ։ Պատկերացրեք, Հայաստանը չունի իշխանություն, չունի ներկայացուցիչներ այդ հարցում։ Ասենք, Ասենք տանձի պոչ է։ Դիցուք։ Ռուսաստանն ա, որ շահեր ունի Սյունիքի վրա, Իրանն ա, որ շահեր ունի, Ադրբեջան, Թուրքիա, Չինաստան, Միացյալ Նահանգներ, Եվրամիություն։ Այ այս գործարքը ոնց որ հիմա կայացել է, կարող է սրանից ինչ որ շատ տարբեր մի բան ստացվեր, եթե Հայաստանը ոչ ծպտուն չհաներ։ Ավելի տարբեր բաներ լինելու, քան հիմա է գծագրվում։ Այսինքն միայն Ռուսաստանի շահերը Սյունիքի վրա, Իրանի շահերը Սյունիքի վրա հերիք են, որպեսզի որոշակի տոկոս տային Հայաստանին, հա, որոշակի դասավորվածք լիներ։ Հասկացու՞, տարբեր ազդու վերցրեք մի հատ պլաստիրին ու մի 3-4 հոգի թո տարբեր կողմերից սխմեք։ Հիմա այս պլաստինը դեֆորմացվում է այս տարբեր ուղղություններով եղած ճնշումներին համապատասխան։ Եվ հետո գլուխ է գոհում, որ տեսեք մենք ինչ մեծ աշխատանք ենք անում։ Աշխատանքը գիտեք որը կլիներ, որ դու պլաստիրինի պես սենց չճզմվեիր։ Այ անողնաշար։ Այ դա կլիներ աշխատանքը, որ դու ցույց տայիր քո կոշտությունը որպես պետություն։ Ոչ թե քո մոտ մարդիկ գան օգտագործման իրավունքով տարածքը վերցնեն։ Այ դա կլիներ, որ Ամերիկան քո հետ համագործակցեր, ոչ թե նրա համար, որ այդ հողակտորը դու տալիս ես իրան, այլ որովհետև այդ հողակտորը դու կարող ես այնքան լավ կառավարես ու ոչ միայն այդ հողակտորը, ամեն մետր քառակուսին քո երկրի կարող ես այնքան լավ կառավարես, Ամերիկայի հետ էլ այնքան հետաքրքիր առաջարկներ ես կարողանում ներկայացնել, որ Ամերիկան ասում է, բա քո նման պարտնյոր չունենամ, բա ում ունենամ։ Արի, ես լավն ես երևում։ Հասկանում եք ինձ։ Այս սա կլիներ արված աշխատանք, երբ որ կերևար քո թե ճկունությունը, թե կոշտությունը։ Իսկ եթե դու պլաստիրինի պես լխկել ես այնպես, ինչպես լխկել են տարբեր կողմերից, դրա արած աշխատանքս ո՞րն է։ Այ ինքնակոչներ։ Դուք աշխատանք անող եք մինիմալ մի քանի բաներ երկրում, էլի եմ ասում, մինիմալ մի քանի բաներ, որոնք պիտի արվեն։ Իրավապահության, իրավապահ գործառույթը։ Դա տենց շաբաթ կա, որ մի 2-3 դանակահարության մասին դուք չլսեք։ Հələ հիվանդանոցներում խոսեք ինչա կատարվում։ Ու այդ թվում անչափահասների մասնակցությամբ, թե որպես զոհ, թե որպես հեղինակ։ Սենց ա լինում արված աշխատանքի արդյունքը։ Սա է այդ fail state-ի, այսինքն ձախողված պետության մի քանի չափանիշներ են դրա։ Հայաստանը դասական առումով ձախողված պետություն չի համարվում։ Սոմալի չի, էլի ասենք։ Հայաստանը չի համարվում, բայց լավ, այսինքն պիտի մի հատ էլ սպասենք, թե երբ է դա լինելու, կամ յոլա գնանք, գոհ լինենք, որ Սոմալիի պես չենք, ավելի լավն ենք։ Ասենք մեր համեմատությունը բանն է, էլի։ Սիրիան է մեր համեմատությունը, Լիբանանն է։ Ու Լիբանանից ոնց որ թե այդքան էլ ավելի լավ վիճակում ենք, քան Լիբանանը։ Ենթադրենք, հասկանում եք։ Այդ իրավապահ գործառույթը, այդ ոնց պետք է լինի։ Մենք երեխեքի տեր ենք։ Ես, ասենք, իմ տղան 10-11 տարեկան է։ Վաղը մի քանի տարի հետո նա արդեն միգուցե որոշակի ուժ գա տուն, էլի։ Եվ Եվ դանակ կրի, ենթադրենք, իր մոտ։ Հիմա այս այս հարցը ոնց է լուծել։ Էս ում հույսով ենք։ Էս ում հույսով ենք։ Թրիփով, հա, թրիփի վրա է հույսները ժողովուրդ։ Հա։ Բա այդ առանձին վերցած անձնական ողբերգությունները, որոնք տարվա կտրվածքով հարյուրավոր դեպքեր են անում, այ ընկեր։ Ադա տենց ոնց կարա լինի։ Երկրում ոնց կարա լինի այտենց բեսպրիձել։ Ֆելիչե ժամանակակից ատամնաբուժական կլինիկա։ Այստեղ հարմարավետությունն ու խնամքն առաջնային են։ Այստեղ կիրառվում են ատամնաբուժական ամենաժամանակակից տեխնոլոգիաներ, ճշգրիտ ախտորոշում, արդյունավետ բուժում, նուրբ փորձառություն եւ անհատական մոտեցում։ Սկսած սովորական մանրուքներից մինչև առաջադեմ ընթացակարգեր, այստեղ դուք գտնվում եք բարձր որակավորում ունեցող եւ փորձառու ատամնաբուժական մասնագետների ձեռքերում։ Մեր բարեկամական եւ հյուրընկալ անձնակազմն այստեղ է յուրաքանչյուր այցը հաճելի դարձնելու համար։ Ֆելիչե։ Ձեր առողջ եւ ամենաերջանիկ ժպիտը սկսվում է այստեղից։ Եկեք եւ բացահայտեք նորարարության, փորձագիտության եւ կարեկցանքի կատարյալ համադրությունը։ Վաճառվում է գերմանական հնաոճ դաշնամուր 1892 թվականի արտադրության Ֆոն Մուլբախ։ Գտնվում է գերազանց վիճակում։ Գինը 15,000 ԱՄՆ դոլար։ Հեռախոսահամար 094 115 310։ Երևան Փոստը Գրանադա Հյուզում։ Տեղեկացնում եմ։ Դրամական փոխանցումներ 1%-ով։ Օդանավով 1 փաունդը 2.99։ Նավով ուղարկեք մեկ արկղ, երկրորդ արկղը անվճար։ Ավտոմեքենաների փոխադրում անհավատալի արժեքներով։ Ինչպես նաև կահույք և մեծ չափի բեռների փոխադրում։ Jackpot հագուստի խանութը երկրորդ մասնաճյուղն է բացել Գլենդելի սրտում, որտեղ կարող եք ձեռք բերել եվրոպական և ամերիկյան ընտիր հագուստեղեն, կոշկեղեն, աքսեսուարներ, պայուսակներ ամենահարմար արժեքներով։ Նաև կարող եք ցանկացած ապրանք պատվիրել և ձեռք բերել կարճ ժամանակում։ Jackpot-ի Գլենդելի հասցեն է 1135 North Pacific Avenue, հեռախոս 818 813 22 52։ Jackpot հագուստի լավագույն կենտրոնը Գլենդելում։ 60-ից ավելի ճանաչված եվրոպական բրենդների ինքնատիպ, չկրկնվող և մատչելի ընտրանին Fortuna Home and Country House խանութ-սրահում։ Նորաոճ սպասք և կահույք Հորեկա բնագավառի համար, տեքստիլ, տնտեսական ապրանքներ, ամեն ինչ գեղեցիկ կյանքի համար։ Արարատ ռեստորան, ընտանեկան և ընկերական ժամանցի լավագույն հասցե, սիրված արտիստներ, հյուրընկալ մթնոլորտ, հարուստ ճաշացան, անմահական խորտիկներ։ Արարատ ռեստորան, հասցեն անփոփոխ, սիրով սպասում ենք ձեզ։ Լավագույն պաղպաղակ, բնական, համեղ և մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ։ Տպագրեք ձեր գիրքը Նոյան տապան տպագրատանը, ինչպես նաև թերթեր, ամսագրեր, բուկլետներ և այլն։ Հասցեն՝ քաղաք Երևան, Իսահակյան 28 առաջին հարկ։ Բա պետական կարգը ո՞ւր է։ Բա ժողովրդի ներսի բարոյականությունը, կոնֆլիկտներ լուծելու մեխանիզմը, բա արդարադատությունը ո՞ւր է։ Բա պետությունը ինչի համար է։ Որ երկու հոգի տարաձայնություն ունենան, ոչ թե իրանց մեջ այդ հարցը լուծեն, այլ դիմում են երրորդ կողմին։ Քրեական ենթամշակույթի դեմ քրեական հետապնդումը մտցրել են, այսինքն ընդ դիմելը հանցագործությունն է, չէ՞։ Եթե գնաս մի քրեական հեղինակության դիմես, ասես արի մեր համար ճիշտ ու սխալ որոշի, դա հանցագործություն է։ Էսի մեկ։ Չեմ ողջունում դա, բայց էդ էլ էր էլի արբիտրաժի տարբերակ, մոտեցում։ Հիմա եկանք էս մյուս հարցին, էս կոնֆլիկտները ոնց է լուծվելու։ Հատկապես երիտասարդության մեջ, ովքեր չեն տիրապետում փողոցային կյանքի մշակույթին, որ տիրապետում են օրինակ 90-ականների սերունդը։ 90-ականների սերունդը ուներ փողոցային կյանքի որոշակի մշակույթ։ Դա ոչ լավն էր, ոչ վատն էր։ Հիմա այդ մշակույթն էլ չկա, այսինքն չկա հիերարխիա փողոցում։ Փողոցում ժամանակին կար հիերարխիա։ 90-ականին։ Դա շատ վատ օրինակ է, տեսեք, ես դա չեմ ողջունում։ Ես ուղղակի ուզում ասեմ, կար հիերարխիա, որը ինչ որ կարգավորիչ ֆունկցիա էր կատարում։ Հիմա չկա հիերարխիա։ Հիմա կան տեղեկատվական տեխնոլոգիաներ, որտեղ ցանկացած մեկը հեշտությամբ կարա թմրամիջոց ձեռք բերի։ Հա՞։ Առանց ինչ որ մեկն էլ դա ցրում առ ժողովուրդ ջան, այս հարցերի պատասխանը ով պտի տա։ Ով պտի տա։ Թրիփը կբացենք, առևտուր կանենք ու օքեյ, այս հարցերը լուծվելու է։ Սա պետության հիմնական ֆունկցիաներ, իրավապահ, արդարադատություն։ Պետության հիմնական ֆունկցիաներն է, եթե դու ձախողված պետություն չես։ Ինչ արած աշխատանք։ Սրա մասին եմ ես խոսում։ Սա ֆունդամենտից պտի լուծվի այս հարցը։ Էստի ոչ թե տերտերները պիտի գան օծեն այս տունը, սենց օծեն, ասեն, վсё, այս այսուհետև օծված է, հանգիստ ապրեք, այս ֆունդամենտից պետք է այս հարցը լուծվի։ Մենք ունենք այսօրվա դրությամբ մի հասարակարգ, որը քաղաքական չի, որը իրավական չի։ Այս հարցը պիտի լուծվի։ Ու այն մարդիկ, ովքեր չեն պատրաստվում իրանց երեխեքին վաղը դարձնեն խուժան, ինչա թե նրանք գիտես ինչ կա, ապահովված լինեն կամ ինչ որ մի քիչ անվտանգ լինեն, չեն էլ պատրաստվում այդ երեխեքի արժանապատվության հաշվին նրանց գոյատևումը ապահովել, այդ մարդիկ պիտի իրար գան ու իրանց երկիրը վերցնեն իրանց ձեռքը։ Նախ խելքները գլուխները հավաքեն, հետո երկիրը վերցնեն իրանց ձեռքը։ Ինչքան կլինեն այս մարդիկ, ես չգիտեմ, բայց այս մարդիկ որոշակի տոկոս հաստատ կազմում են։ Այդ տոկոսի չափով նրանք պետք է ներկայացված լինեն պարլամենտում, առաջիկա ընտրություններին եւ շարունակեն իրանց այս քարոզչական, կրթական, օրինակ ծառայելու այս ակցիան պիտի շարունակեն։ Ես իմ տղային մեկ-երկու փորձեցի բացատրել, որ գիտես, դժվար է լինելու որոշակի դեպքերում, ինքը ինձ բացատրեց, որ ինչ ես խոսում, եղի պիտի դժվար լինի։ Եթե աշխարհում կա ճիշտ, արդարություն, ինչի պիտի դժվար լինի։ Ես հասկանում եմ, չէ, որ այդ արդարությունը այդքան էլ չկա, այսպես ասած, ու ինչ մտածեցի ինքս ինձ համար։ Փոխանակ ես իմ տղային բացատրեմ, որ այս տղա ջան, այս երկրում կամ աշխարհում արդարություն չկա, Չկա, այո։ Իսկ արի մինչև ինքը կհասցնի էդի ինքնուրույն տենա, իսկ ես մինչև էդ արի արդարություն սարքեմ։ Իսկ ես եթե այդքան հեր կամ, այդքան հայր եմ, արի այդ արդարությունը սարքեմ իմ տղու համար։ Թող ինքը ճիշտ լինի, ոչ թե ես ասեմ արդարություն չկա, տղես, պիտի եղոնգ ունես, գլուխդ քորես կամ չգիտեմ, սենց անես, նենց անես։ Չէ, ճիշտ է ասում երեխեն։ Բա եթե արդարություն կա, բա ոնց կարա ինչ որ մի բան ինչ որտեղ չաշխատի։ Ու այդ խնդիրը ես իմ առաջ դրել եմ։ Ես ուզում եմ լինեմ իմ տղու չափ լավ տղա, ով գիտի, որ արդարություն կա, թեև նա 10 տարեկան է։ Նա հələ չգիտի ինչ կա, չկա։ Ես գիտեմ, ապրես, դե ուրեմն հասցրա, սարքի, ընկեր ջան։ Սարքի դա։ Եվ սա ես կոչ եմ անում նաև մնացած ծնողներին, որոնք իրանց երեխուն չեն ասում, կգնաս սենց կանես, անզիջում կլնես, կխփես, էս կանես։ Չէ, ասում են, բալես, դու ոնց որ ամեն ինչ ճիշտ ես ջոգում։ Մենք ենք սխալ պատկերացնում։ Մենք ենք ծույլիկ ու թամբալ, որ ձեր համար այդ երկիրը չենք ապահովել, ու մենք կապահովենք այդ երկիրը։ Ախր չես կարա չապահովել, դու պիտի ապահովես։ Դու պիտի դա անես, դու ոչ թե պիտի քո երեխուն փչացնես, որ ինքը վիժիված անի, գոյատևի։ Դու պիտի սարքես փչացածը, որպեսզի ինքը իր ճիշտ ճանապարհի մեջ, իր արդար ճանապարհի մեջ, արդար ամեն տեսանկյունից, ուզում եք Աստծո օրենքներով, ուզում եք պետական օրենքներով, ուզում եք մարդկային օրենքներով, ուզում եք քրեական օրենքներով, քրեական աշխարհի։ Նա բոլոր օրենքներով ճիշտ է պատկերացնում։ Բայց եթե նա ճիշտ է պատկերացնում, մենք ինչից ենք նեղվում։ Էս մի հարց տվեցիք, կրակն ընկաք, զգացիք ինչքան խոսացի։ Պարոն Մանասյան, այս ձեր ասածներից դուք ինքնակոչ անվանեցիք կառավարիչներին։ Ինքնակոչ թե ինքնասպան։ Ինքնասպան։ Անա սաղ ազգը փուռը կտան, իրանք իրանց չեն Չէ, նեղացրի։ եթե իրենք շարունակելու են այս տարբերակով։ Ժողովուրդ Սա իրանք հələ չի թողեք, տանելու մեզ այդ Ես ձեր ասած Չէ, էլի եկանք նրան։ Սոմալի դառնալու Բա մենք ինչ ելքին։ ասում ենք։ Մենք ստե չկանք, այս 3 միլիոն մարդ ստե չկա, այսինքն, լավ, ոտից գլուխ թող մի 100 հոգի լինեն իշխանական այդ ամուր թիմը, չնայած 30 հոգի հազիվ լինի այդ ամուր թիմը։ Հա լավ, թող իրանց շներով Չէ, տարբեր այնտեղ մարզերից նաև սպասեք։ ընդդիմությանը չտարանջատենք, որտեղ ընդդիմությունն էլ Թող մի 50 իրենց հոգի էլ հետ նրանք լինեն, էլ իրանց համագործակցության շներով մարզում ոտից գլուխ թող լինեն մի 5000 մարդ, այ մարդ։ Ամբողջ երկրում թող լինեն մի 5000 մարդ, ալավ 50000 մարդ։ Այն մնացած միլիոնը, բա մենք ի՞նչ է։ Արածում ենք։ Բա մենք չկանք այս թվաբանության մեջ։ Այս համակարգում մենք բացակայում ենք, ջուր ենք, այսինքն իրանք ձկներն են, մենք էլ ջուրն ենք, հա։ Ու այդ ձկները այդ ջրում զգում են Լողում են։ իրանց ոնց ուզում են։ Մենք կարանք մենք ցույց տանք, որ մենք էլ ենք սուբյեկտ։ Հա դա դժվար է, դրա համար առանձին այդ ուղեցույցը, որ ասում եմ, պետական նախագիծ։ Ուղեցույցում սրա մասին առանձին բաժին կա, ոնց է լինում, որ սենց է լինում։ Հա, բայց էս էլ է լուծելի հարց։ Սա լուծելու հարց է։ Մեծ խնդիրը այն հիասթափությունն է, որ մեր մեջ կա։ Էն ինչ տեխնիշտի են էդի, քանդե, էդի ավիրե, այն հիացմունքը, այն ոգևորությունը։ Լավ, հիմա այդպես ռոմանտիկ չենք ոգևորվի, բայց պետք է հաստատակամ լինենք։ Հեշտ չի լինելու։ Ընդունեք որպես կարգախոս, նախընտրական։ Հեշտ չի լինելու։ Ով ուզում է հեշտ, այնա լիքը առաջարկում են։ Ով պատրաստ է մարտահրավերների, եկեք գնանք տենանք ինչ ենք անում։ Մեր կյանքում սա ի դեպ առաջին մարտահրավերը չի։ Իմ հասակակիցները գիտեն ինչի մասին եմ խոսում։ Մենք 90-ականներ ենք անցել։ Ավելի ավագ սերունդը ավելի ծանր է անցել, որովհետև մենք 90-ականներում պատասխանատու չէինք մեր օրվա հացի համար, մեր ծնողների սերունդը մեր օրվա հացի համար պատասխանատու էր։ Մենք պատասխանատու չէինք սահմանների անվտանգության համար, նրանք արուն քրտինքով պատասխանատու էին դրա համար։ Լավ, բա այսքան հաղթահարելուց հետո մենք հիմա կարող է, եկեք մեր այդ փորձը օգտագործենք, ոչ թե հիասթափվելու համար։ Ինչ, այդքան քնքուշ էինք, հա, վերջ։ Եկեք այդ փորձը օգտագործենք ոչ թե հիասթափվելու համար, այլ այդ վերաիմաստավորենք էլի մեր այս կետը, որում հիմա գտնվում ենք։ Եւ երկրորդ մի շատ կարեւոր բան, որ կուզենամ ասել մեր հեռուստադիտողին։ Սեփական փորձով, սեփական փորձառությամբ հեռու չես գնա։ Դա լավ բան է, որ սեփական փորձը օգտագործվես, բայց դա անգրագիտության ձևերից մեկն է, ուշադիր։ Գրագետ մարդիկ ուսումնասիրում են ոչ միայն իրանց փորձը, այլ նաև այլոց փորձը։ Ոչ միայն իրենց ժամանակաշրջանում, այլև պատմության խորքերում։ Եվ ոչ միայն պատմության խորքերում, այլ վերլուծաբանների, վերլուծողների, ընդհուպ մինչև ֆանտաստ մտածողների, ֆանտաստիկ մտածողների կանխատեսումները ապագայում։ Միայն սեփական փորձով առաջնորդվել, դա անգրագիտության ձևերից մեկն է։ Եվ որպեսզի մենք կարողանանք առավելագույնս մեծացնել հաջողելու մեր շանսերը, մեզ պետք է թե սեփական փորձը, թե այլոց փորձը, թե պատմական փորձը, խոսքը պատմության մասին չի, գիտության մասին, քաղաքագիտության, քաղաքական փիլիսոփայության մասին, սոցիոլոգիայի մասին։ 3 միլիոնը միտեղ ոնց են ապրում ժողովուրդ, սա առանձին գիտություն է։ Ու այս գիտությունն էլ իր հերթին տարբեր ճյուղեր ունի, թե ինչպես են 3 միլիոն մարդ միտեղ ապրում, ինչպես են միասին համակարգված գործում, որտեղ են ամեն մեկը իր համար անում, որտեղ են ընդհանուր բարիքի եւ ընդհանուր շահի համար անում։ Այդ ընդհանուր բարիքը որն է, այդ շահը որն է, այս ամեն ինչը գիտություն է։ Էսի բնածին չես իմանում, էլի, էս պիտի սովորես։ Ու այս ձևով պիտի առաջ գնանք։ Ես չեմ ուզում հարցնել վերաիմաստավորման իմաստով մենք ուշացել ենք, թե չէ, որովհետև չի կարող այնպես լինել, որ ուշացած լինենք, բայց մենք անցել ենք, չէ, այդ կրիտիկական փուլերը, այսինքն մենք վերաիմաստավորման ավելի վաղ պետք է գնայինք, առնվազն գոնե արցախյան պատերազմից հետո, էլ չեմ ասում արցախյան կորստի, Արցախի ամբողջական կորստից հետո։ Հիմա երբ այդ կրիտիկական պահերը հաղթահարված են, սրանից հետո ավելի դժվար չի գնալ վերաիմաստավորման։ Տեսեք, մի հատ սենց պահ կա, Արցախի կորուստը կամ պատերազմի պարտվելը, դա արդեն մեր քննության կտրվելն էր։ Դա ոչ թե փորձը չհասկանալ, չյուրացնել, չէ, դա արդեն այդ ամեն ինչի, այդ չանելու արդյունքում եկած քննության կտրվելն էր, որը առանձին մի դաս է դառնում։ Ցավոտ դաս, ու մարդիկ հոգեբանական պաշտպանական մեխանիզմներով ուզում են դա մոռանան, ուզում են չհիշեն։ Լավ, պարտադիր չի, որ բոլորը հիշեն, բայց այսինքն հիշեն որպես ցավ, հա, եթե ուզում են մոռանան, օրինակ, ես այդ հարսանիքների մի երկու անգամ տենց խնջույքի եմ եղել, ինձ համար տհաճությամբ, բայց նկատել եմ այսպիսի օրինաչափություն, այս թամադոները սկզբում ոտնկայս խմում են, զինվորի կենացը, բան, ու զոհվածների զոհվածների կենացը, հետո սկսում են տժժալ։ Չգիտեմ, ինձ համար անհեթեթ է հնչում։ Կոնտրաստը շատ մեծ է, էլի, նվիրականի ու սովորականի։ Շատ մեծ է կոնտրաստը, ինձ համար դա անբնական է։ Լավ, հիմա, էդ եմ ասում, պարտադիր չի, լավ, ժողովուրդ, բոլորդ էլ, ասենք, գնում եք ձեր քեֆերը այդպես եք անում, հիմա ձեր քեֆը, դուք ձեր ընտրած թամադան, ձեր ծրագրերը, ինձ այդտեղ ես չեմ որոշողը։ Բայց ոմանք պարտավոր են դա ամեն վայրկյան մտքի մեջ պահել։ Դա ամեն անգամ իրենց հաշվարկների մեջ մտցնել։ Պարտավոր են, չեն կարա։ Այդ տեսակ ձախողումը դա չի կարա մոռացվի։ Գոնե ոմանք դա միշտ պիտի հաշվարկեն, հիշեն, ինչի տենց եղավ, ոնց տենց եղավ։ Ու առանց տեղ այնտեղ մեղավորներ ման գալու։ Մեղավորներ կան։ Հա բա մենք ինչացու էինք։ Մենք ինչ արեցինք։ Հասկանում եք։ Հիմա տես ընդդիմությունը, չեմ ուզում, բայց ժողովուրդ, այդ մի հատ ձեր օրերը հիշեք, այ մարդ։ Իշխանության մասին ասեցինք։ Ձգտում է ձախողված պետության։ Բայց ինչ պակաս ձախողված էր ձեր օրերում։ Բայց ձեր օրերում ինչ էր այ մարդ։ Այդ որ մեկի ժամանակա, այսպես ասած, երկիրը երկիր եղել։ 90-ականները հասկանալ էր, նոր էր հիմնադրվում երկիրը։ Պետականությունը նոր էինք, անկախությունը նոր էինք ձեռք, դա հասկանալի էր։ Բայց այնտեղ էլ հենց ֆունդամենտից այնպիսի արատներ դրվեցին։ Օրինակ, միգուցե որոշակի սխալմունքով եմ հիշում, բայց որքան հիշում եմ, Վազգեն Սարգսյան, Լևոն Տեր-Պետրոսյան, իրեպ սա նրա համար չեմ անում, որ Լևոն Տեր-Պետրոսյանին քննադատեմ, իր նկատմամբ պատկառանքը այս օրինակով չի կորում, այն պատկառանքը, որ ես ունեմ իր նկատմամբ։ Հեսա կասեն, ինչ գործ ունես, անունը խիտվի։ Բայց Լևոն Տեր-Պետրոսյան, Վազգեն Սարգսյան գնում են Մհեր Սեթրակյանի մոտ Էրեբունու ընտրությունների ձայների հետ կապված, որպեսզի կազմակերպվի այնտեղ իրանք իրանց ուզածով լինի։ Ժողովուրդ, այդ օրը երկրի վերջ։ Ուզում ես Ղարաբաղ կրի, ուզում ես ծովից ծով Հայաստան բեր։ Այն օրը, երբ որ Վազգեն Սարգսյանն ու Լևոն Տեր-Պետրոսյանը գնում են ոչ թե իրանց քաղաքացու մոտ, ընտրողի մոտ, այլ գնում են Մհեր Սեթրակյանի մոտ, կամ հանդիպում են նրա հետ, ասում են որոշակի մանրամասներ կա այս տեղեկության մեջ, դա հրապարակային լսել, մամուլից եմ էլի, էդի լսել։ Այդ օրը պրծավ երկիրը։ Այդ օրը վերջ։ Երբ ենք մենք պարտվե, այդ օրը։ Ճշտեք, երբ ա եղել այդ օրը։ Այդ օրն ենք մենք պարտվե։ Սա քաղաքական հանցագործություն է։ Քաղաքական։ Որովհետև երկիրը 3 միլիոնի համախմբումն է, որոնց 2 միլիոն 200 հազարը թե 600 հազարը, 2 միլիոն ու կեսը քաղաքացի են, քաղաքական են, նրանք պետք է իշխանություն որոշեն։ Դու փոխանակ նրանց գնալով ընդգրկես խաղի մեջ, մասնակից դարձնես, որպեսզի քո վաղվա օրը ապահովված լինի, փոխանակ նրանց քաղաքացիական գիտակցությունն ու քաղաքական հասունությունը մեծացնես, դու ինչ ես անում։ Ասում ես սրանց հերը ոնց անիծեմ, մեկի հետ պայմանավորվածության գնալով։ Դե որպեսզի հեշտ կառավարեին։ Որովհետև, ասենք, այդտեղ ենթադրենք դրած էր շատ ինչ որ վեհ ու կարևոր հարց։ Խնդրեմ, տեսանք վերջաբանը այդ վեհ ու կարևոր հարցի։ Տեսանք ուր բերեց դա հասցրեց։ Խնդիրների լավ քննարկումը թողենք, էլի խնդիրների տենց, բայց այդտեղից է սկսում հարցերի լուծումը։ Ոնց է լինելու։ Հիմա ժողովներ ենք անում, ասում են ոնց ենք հանդես գալու ժողովրդին, ոնց ենք ներկայանալու։ Նույն է դասական օրինակ, որը ի դեպ կարծում եմ, որ շատերն են անում։ Մի հատ սոց հարցում են պատվիրում, սոց հարցումով ձեզ էլ կարող է օնլայն եկած լինի այդ հարցերից։ Ձեր կարծիքով ամենամեծ պրոբլեմը ո՞րն է մեր երկրում, չգիտեմ, կամ առողջապահության ամենամեծ խնդիրը ո՞րն է, ասենց հարցեր են տալիս։ Ստատիստիկ հանում են, թե ամենաշատը մարդկանց ինչն է հուզում։ Վեր են կենում, սկսում են այդ հարցերը, իբրև թե լուծում ունեն այդ հարցերը, իբրև թե դա իրանց հիմնական ասելիքն է, ներկայացնում են ժողովրդին, որ ինչ անեն, դուր գան, հաճելի լինեն։ Մեր ժողովներում էլի քննարկումներ են եղել, բան, իմ դիրքորոշումը եւ իմ ընկերների, որոշ ընկերների, հա, դիրքորոշումը։ Ոչ մի դեպքում մենք չենք եթեմ այդ մարդկանց քյոլմստելու։ Ավելի այդ մարդիկ շատերը չգիտեն իրանց ինչա պետք։ Անձամբ իրանց գիտեն, բայց իրանց քաղաքին ինչա պետք, իրանք էդի չգիտեն։ Պրոբլեմի հիմքում ո՞րն է, չգիտի, հիվանդը ինչքան ուզում է ցավ քաշի։ Ինքը դիա դիագնոզը 80% դեպքերում սխալ գիտի։ Թե իրեն չա իրան պետք, ինքը սխալ գիտի։ Էսի կերա սենց եղավ, էնի կերա, բայց մարսողության այդ պրոբլեմը ուտելիքի հետ չի կապված։ Էսի կերա էսպես եղավ, էնի կերա նենց եղավ, էս դեղը խմեցի սենց եղավ, էնի նենց եղավ։ Ասում ես ողնաշարի պրոբլեմա, բայց փորացավ է։ Փորացավ է, ստամոքսի շրջանում ցավ է։ Ողնաշարից տենց լինում է, տենց դիագնոզներ կան։ Խոսում է, պատմում է, ինքը ամեն ինչ գիտի իր պրոբլեմի մասին։ Բայց իր մտքի ծերով անգամ չի անցնում, որ իր պրոբլեմի հիմքը ողնաշարում է։ Ասենք ողնաշարի գրիժան է, այսպես միջողային սկավառակի ճողվածքն է։ Հասկանում ես, էդի ոնց է։ Հիմա դու եթե քաղաքական այսպես կոչված էլիտա ես, դու ուր ես գնացել սոցհապրոս անում, տենում թե նրան ինչով քյոլմստես։ Դու արի այդ մարդուն ասա իր պրոբլեմը ո՞րն է, ընկեր, ըստ քեզ։ Ինքն էլ կգցի կբռնի արդեն, դու խելքին մոտիկ ես բացատրում, թե չէ։ Խելքին մոտիկ ես պարզաբանում, թե չէ։ Հասկանում ես ոնց է էդի, ոնց պտի էդի աշխատի։ Ու ընդհանրապես ուրիշ ձև էսի չի աշխատում։ Ես ոչ թե բարոյական քարոզ եմ անում, ասում եմ սենց է, ուրեմն, ուզում ես երկիր, էս է ճանապարհը, չես ուզում երկիր, լիքը ճանապարհներ կան դա վարի տալու։ Երկիրը վարի տալու հազարավոր ճանապարհներ կան։ Անվերջ դեմոկրատական բազմակարծություն կա այդ հարցում, թե ինչպես վարի տալ երկիրը։ Ինչպես են երկիր սարքում, դա ունի մի քանի պարտադիր քայլեր, գիտությունով ապացուցած։ Դու չես կարա վերցնես, դնես։ Էս տարբերակը չեմ ուզում, էս եմ ուզում։ Իսկ այս համակարգային փոփոխությունների գնալու դեպքում պետք է հարցնել հանրությունը պատրաստ է այդ փոփոխություններին, թե այս դեպքում էլ պետք է ասել, որ հանրություն ջան, քեզ պետք են փոփոխությունները, ուղղակի անհրաժեշտ են դրանք։ Եթե բարդ փոփոխություն չկա, մոտավորապես բացատրեմ դա ոնց է աշխատում։ Հիմա պատկերացրեք 5 տղայի մի տեղ են մեկուսացրել, 6 տղայի։ Մի 6 աղջկա էլ մի տեղ են մեկուսացրել ու ամեն ինչ անում են, որ այստեղ բազմանան, ընտանիք լինի, երեխեք ավելան, չի առաջանա, այ ընկեր։ Կառուցածը սխալ է։ Այդ 5 կամ 6 աղջիկ տղաներին մի ընդհանուր տեղ պետք է առնեն, որտեղ իրանք ընտրություն կանեն իրանց մեջ։ Ճիշտ է, միգուցե բոլորը չէ, վեցն էլ են վեց զույգ չկազմվի այդտեղ։ Միգուցե կայուն երկու զույգ լինի։ Երկուսն էլ այնպես անկայուն, այնտեղ, բայց եթե ուզում եք դեմոգրաֆիկ տեղաշարժ, խոսք ա գնում դեմոգրաֆիկ տեղաշարժի մասին, ուշադրություն, ես չեմ խոսում այլ հարցերի մասին, տվյալ օրինակի հետ, որ կարելի է ասոցիացնել։ Եթե քեզ պետք է դեմոգրաֆիկ տեղաշարժ, այսինքն սերունդ, նոր սերունդ, ապա դու պետք է այդ մի պարզ գործողություն անես։ Էդի տես բարդ բաներ չի, է։ Էդի այդքան բարդ բաներ չի։ Օրինակ, եթե դու ուզում ես իշխանությունը լպստի քաղաքացու վոտերը, ընտրությունները պիտի հաճախ լինեն։ 2 տարին մեկ ընտրություն դիր, այ ընկեր։ Ու տարբեր օղակների ընտրություն, թե տեղական ինքնակառավարման, թե հանրապետական, միգուցե նաև մարզային կամ շրջանային, այսպես կոչված։ Ընտրությունները տես ոնց են լպստելով ման գալու հետևից քաղաքացու։ Էդի բարդ բան ա։ Դե փոփոխությունը պետք է իրականացվի, Դա ինչ բարդ բան ա, մի հատ բացատրի, ինչ բարդ բան։ Ուրիշ մի հատ օրինակ ասեմ, սա իհարկե իմ անձնական հանդգնությունն ա, մեր քաղաքական ընկերության կարծիքը չի, չեն մասնակցում ժողովուրդը ընտրությունների, հա։ Տուգանի։ 40-50% ա մասնակցությունը։ Արդյունքում ինչ թվեր ուզում են, այնտեղ ստացվում ա, մյուսները հիասթափված են։ Պրոբլեմներ ստեղծի նրանց համար, ովքեր չեն մասնակցում ընտրությունների։ Օրինակ, ինչ պետք է անի։ 2 տարվա մեջ մի օր պետք է վեր կենա գնա ընտրության։ Եթե չգնաց, ասենք պրոբլեմ ա ունենում։ Պետք է բժշկի թուղթ ցույց տա։ Օրինակ, կարելի է էսի լուրջ քաղաքական թեմա է, էլի։ Սա նշանակում է քաղաքական իրավունքներ են դրանք, թե պարտականություններ եւ այլ եւ այլն, բայց մի օր դեբատի շրջանակներում կարելի է սա քննարկել, ու էլի մեծ թեմա է։ 1-2 ժամ պետք է այս թեմային դնես։ Ֆունդամենտներից պետք է գաս։ Հիմա նայ։ Օրինակ, սա բարդ փոփոխություն է։ Չգիտես ոնց անես երկրում քվեարկություններ, բանը, քաղաքացիական ակտիվությունը մեծացնես։ Չէ, եթե ցանկություն լինի, որպեսզի այդ քաղաքացիական ակտիվությունը լինի, դու կգտնես մեխանիզմ, բայց եթե չկա, քեզ ձեռնտու է, որպեսզի հանրությունը լինի լոյալ, քեզում եւ դու հեշտ կառավարես։ Իշխանությունն այսօրվա Բա իշխանությունը իշխանություն է հենց նրա համար, որ ինքը ուզում է այդ իր տեղը պահի, ինքը հո չի ուզում լավ լինի, իր փոխարեն մեկ ուրիշը գա ավելի լավը անի։ Տենց իշխանություն կա, որ ուզում է իր փոխարեն ուրիշը գա, որովհետև այդ ուրիշը ավելի լավ կանի, չէ, ասում է։ Մենք ամենալավն ենք հասկանում։ Մի ուրիշ բան էլ կա, էս էլի ֆենոմենալ բան է։ Ուրեմն լսում է քաղաքացին, մեկը մյուսին։ Երկու հոգի մարդիկ իրար լսում են։ Էս մեկը մի քիչ բարդ բան է ասում, բայց խոսքերի մեջ ինչ որ ստերեոտիպեր է նկատելի, էլի։ Նմանացնում է ինչ որ բանի հետ։ Ու ասում է սխալ ես ասում։ Ինքը չի հասկացել ինչ է ասում։ Բայց այդ իր չհասկանալը դիմացինին ասում է դու սխալ ես ասում։ Էսի ֆենոմեն է։ Էլի ժողովուրդ ջան, հələ մի հատ նայեք էլի։ Կարող է սխալ չի ասում։ Կարող է դու չես հասկանում ինչ է ասում։ Էսի ես երբ որ ինձ համար խիստ անընդունելի քաղաքական փիլիսոփաների կամ քաղաքագետների կարդում էի, փորձում էի հասկանալ, հետո մի պահից սկսած զգացի, որ իսկ ես արդյոք հասկանում եմ այս մարդկանց։ Ես գիտեմ, որ իրանք սխալ են ասում։ Պատմության փորձը ցույց է տվել, որ սխալ են ասում։ Բայց ուզում եմ մի հատ հասկանամ, բայց ես ինչ ասում։ Այս մարդը խո, այ մարդ խելքի գլխին մարդ է, երկար մտածել է ժամեր, օրեր, ամիսներ, տարիներ։ Ու դու զգում ես, որ այնուամենայնիվ ռացիոնալության հատիկ կա իր, ինքը մի տեղ է հասե։ Ճիշտ է, միայն դրանով իրականությունը բացատրել սխալ է, բայց ինքը մի տեղ է հասե, որի մասին դու չգիտեիր, որը քո մտքով չի անցնում, որը դու այլ կերպ ես հասկանում, կա այլ դիտանկյուն։ Էս էլ մի ուրիշ խնդիր է էլի։ Ա, սխալ է ասում։ Սխալ է ասում, թե դու չհասկացար։ Դու իրոք հասկացար։ Կարաս կրկնես ինքը ինչ է ասում։ Կարաս դու իրա փոխարեն բացատրես այդ սխալը, կարաս բացատրես։ Եթե կարաս, ուրեմն, ա, դու ճիշտ ես ասում։ Ինքը ըստ քեզ սխալ է։ Դու հասկացել ես իրան ու չես ընդունում։ Բայց դու հասկացել ես իրան ինչ է ասում։ Հիմա այդ ձև մեր պետությունը, մեր իշխանությունները կամ ցանկացած իշխանություն, ինչի պետք է հասկանան մեկ ուրիշին, որ հանկարծ վերջում էլ պարզեն, որ հա, էլի էսի ավելի լավ, էսի սրա ծրագիրը ավելի լավն է, քան թե իմը։ Այ տես, այստեղից էլի ձեր հարցին գանք, մեր ժողովուրդը փոփոխություններին պատրաստ է կամ պատրաստ չի կամ համաձայն կլինի, որտեղ մեծ փոփոխությունների հարց չի, դա ահռելի փոփոխություններ են, բայց էդի ընդամենը այսպես մի հատ չրտ էս կողմ, մի հատ չրտ էն կողմ է։ Դա այդ տեսակ փոփոխություններ են, պարզ, հեշտ, հանգիստ, թղթի վրա արվող փոփոխություններ են։ Այդ թղթի անունը սահմանադրություն է։ Սահմանադրություն։ Այն նրա վրա մի հատ թանաքով այսենց գրանցվում է, մարդիկ քվեարկում դա վավերացնում են, լեգիտիմացնում են, փոփոխությունն արդեն արված է։ Վերջ։ Այ այտենց բաներ են էդի։ Պետական, պետության կայֆը դրանում է։ Հուսանք կունենանք մի օր այդ ձեր պատկերացրած պետությունը։ Չէ, մի օր չես ունենալու, որովհետև դու միգուցե չտեսնես, դա ես էլ չտեսնեմ։ Բայց մենք այսօր կարանք սկսենք, հա։ Մենք կարանք դա սկսենք։ Ռեալ, այսօր կարանք սկսենք։ Այս խոսակցությունից հետո հանդիպում են մյուսի հետ, ասես մի հատ լսի ինչ է ասում։ Մի հատ ուշադիր լսի։ Ընդ մի խելոք ասում, ա, բան։ Ասա, ով տենց կխոսա իմ ասացի վրա, ով տենց կասի, ա, բան։ Ասա, դե եթե ա, գնա հետը բանավիճի հանրային։ Եթե դու տենց վստահ ես, այս ինչ, այսքան ինչ խոսացի ստեղ։ Եթե տենց ա, գնա հետը, նստի նույն տաղավարում հետը բանավիճի, այդ նույն թեզերի, այդ նույն թեմաների շուրջ։ Եթե մեկը կասի սենց չի, նենց ա։ Խոսքս այդ քաղաքագետների բաներից, որովհետև լուրեր են գալի հասնում, որ մարդիկ ասում են, դե էս իմ խոսում ա բան։ Յանի ինքը ջոգել ա ինչ ես խոսում, հիմա էլ բան ա, հավան չի։ Դե բոլորի նկատմամբ կա այդպիսի դրսևորում, վերաբերմունք, այնպես չի, որ միայն Հայկ Մանասյանի նկատմամբ է։ Բոլորը բոլորին թերագնահատում են, բոլորը բոլորին քննադատում են, ու մեր իրականությունն այնպիսին է, ինչպիսին մենք այսօր ունենք և ապրում ենք այդ իրականության պայմաններում։ Լավ, ուրեմն ժամանակը ցույց կտա, ով ինչի էր ունակ, ով ինչի կարողացավ հասնել, ով իր գաղափարները ինչքան առաջ տվեց և վերջին հաշվով ով էր օրիգինալ և ով էր ֆեյք։ Եվ ով էր կարճաժամկետ, ով էր ընդամենը արդյունք ակնկալում և ով երկարաժամկետ։ Ով էր ընդամենը խլապուշկա և ով էր իրականում տեղաշարժ, մեծ աշխատանք անող։ Էդի մի օր պիտի սկսենք ու էլի ասեմ, հեշտ չի լինելու։ Հեշտ չի լինելու։ Հեշտասիրությունը այստեղ քանդելու, ավիրելու է։ Բայց վախենալու բան էլ չի։ Ոչ մի բան հեշտ չի եղել։ Ում կյանքում հեշտ ա եղել, չգիտեմ, ես իրան երանի քեզ։ Իմ կյանքում տենց չի եղել։ Չնայած եղել են նաև հեշտ բաներ։ Բայց հեշտ երկիր չի սարքվում։ Մի հատ ավտո չես կարա վերցրես, այ մարդ, էդա զապչաստը առնես, բերես տանդ ավտոն հավաքես։ Պետություն հավաքելը, պատկերացնում ես, դա ինչ աշխատանք է։ Բայց էդի մենակ մենք չենք, մեզանից առաջ դա արել են, խոսքը հանրապետությունների մասին է։ Հա, Տիգրան Մեծի օրինակը հիմք մի ընդունեք, ինչու, մի հատ հասկացեք ինչ եմ ասում։ Տիգրան Տիգրան Մեծինը միապետություն էր, մերը հանրապետությունն է։ Այսինքն այն ամեն ինչ, ինչ որ Տիգրան Մեծի համար շատ Հոյակապ է, Տիգրան Մեծը մեր համար կարա ապահովի կոլեկտիվ ինքնության զգացում, բայց ինքը ոչինչով մեզ չի կարա օգնի, թե ինչպես հանրապետություն կերտել։ Գարեգին Նժդեհը մեզ մոտ առաջացնում է ընդհանուր ինքնության զգացում։ Ավելին, որոշակի զինվորական հարցերում, միգուցե զինվորական մասնագետներին, բայց Գարեգին Նժդեհը հանրապետության մասին ոչ մի բան չի ասել։ Հանրապետության կառուցվածքի մասին ոչինչ չի ասել։ Պարլամենտը երկպալատ պլինի, թե միապալատ, ինչը շատ վճռական տարբերություն է։ Միապալատապար Գարեգին Նժդեհը սրան չի անդրադարձել։ Ազգի մեծերը, ժողովուրդ, չեն անդրադարձել այն իրական խնդիրներին, որ այսօր մեր առաջ կանգնած է։ Դե այդտեղ էլ մեր խնդիրները, Հիմա խնդիրների հիմքը այդտեղ է, պարոն Մալասյան։ Պատմությունը, ժամանակը պահանջում է մեծերի սերունդ, քաղաքական մեծերի սերունդ, ու մենք պետքա, չգիտեմ, իմ սերնդակիցներով, մենք պետքա զինվորագրվենք կամ չգիտեմ ոնց ասեմ, այս գործին։ Տեսնենք, մնացածը ժամանակը ցույց կտա։ Շնորհակալ եմ։ Ես էլ եմ շնորհակալ։ Մեզ դիտողներին հիշեցնեմ, որ զրուցում էի Հիմնադիր զավակներ նախաձեռնության համահեղինակ, հանրային գործիչ Հայկ Մանասյանի հետ։ Մեր ուղիղ եթերները կարող եք դիտել Patreon-ում, նաև այդ հարթակում աջակցել մեզ էկրանին երևացող QR կոդով։